Եւ այսօր ես ներողություն եմ խնդրում, բայց ես սա կարեւոր եմ համարում ընդգծել։ Այդ զինվոր տղաները 18-19 տարեկան ամեն ամիս իրանց տուն տանում են այնքան փող, որ հարց է, թե այդ տներ վերջին անգամ միանվագ այդքան փող ինչքան ա մտել։ Եվ այդ տղաները ծառայությունից դուրս ապրում են իրենց տանը։ Սա եւ սոցիալական խնդիր է, սա եւ հա, այդ սա տարածքային համաչափ զարգացման խնդիր է, որովհետեւ իրանք դրանով կապվում են իրանց ընտանիքների հետ։ Սա եւ անվտանգային խնդիր է, սա եւ 2018 թվականին, կներեք, 21 թվական մեզ ասում են, այդ ոնց եք պրոֆեսիոնալ, գրել եք պրոֆեսիոնալ բանակ, ոնց եք համ բանը ժամկետայինը պահելու, համ բանակը պրոֆեսիոնալ դառնել, սենց։ Երբ որ մենք խոսում ենք բանի մասին, լրացուցիչ 6.6 միլիարդ դոլարի մասին, ուր է այդ փողերը։ Գնացեք ամրացված շրջաններ եւ տեսեք, թե ուր է այդ փողերը։ Գնացեք ամրացված շրջաններ եւ տեսեք, թե ինչպես է անվտանգությունը եւ զինվորի բարեկեցիկ եւ հարմարավետ ծառայություն։ Ավարտեմ արդեն։ Ավարտեմ։ Կարևորն էնա, որ բանը չելենջը անցանք։ Կուզեք հաջորդ նիստը շարունակեմ։ Շատ լավ, էս էլ ասեմ, երկու բան էլ ասեմ։ Չէ, երկու բան, լավ։ Ամրացված շրջանները, ամրացված շրջանները։ Ընդդիմությանը խնդրում, աղաչում ենք, ասում ենք, լսեք, եկեք, հրավիրում ենք ձեզ, եկեք գնանք, նայենք։ Եկեք գնանք,